Մենք միշտ ասում ենք եւ փաստացի դա հենց այդպես է, որ պետական կառավարման համակարգում այսօր մեծամասամբ 5 կադրեր են աշխատում, ինչի համար մենք թե քաղաքական մեծամասնությունը եւ թե կառավարությունը պարբերաբար արժանանում է քննադատության։ Եվ նաեւ դուք, պան վարչապետ, նշել եք, որ շատ դեպքերում հանդիպում ենք սաբոտաժի դեպքերի։ Ես կուզեի իմանալ, թե ինչ եզրակացություններ են կարելի այդ առումով, արդյոք կա լուծման ճանապարհ եւ ընդհանրապես ինչպես եք վերաբերվում քննադատություններին։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալ եմ հարցի համար, ցավոք այս ընթացքում չհասցրի գտնել ձայնագրություն, բայց ուզում եմ ընդգծել, որ այն, որ պետական կառավարման համակարգի շատ մեծ տոկոսը շարունակում է մնալ իր տեղում, շարունակել է մնալ իր տեղում, դա նույնպես հեղափոխության ժամանակ իմ տված խոստման շրջանակում է, որ կադրային ջարդ չի լինելու, և այդ խոստումը ես տվել եմ շատ ավելի առաջ, քան որևէ մեկը լրջորեն կմտածել, թե ես ստանձնելու եմ Հայաստանի վարչապետի պաշտոնը։ Իսկ ես իմ տված խոստումները շատ կարևոր եմ համարում, բայց ընդհանուր առմամբ որն է ռազմավարությունը, արդյոք ասելով, որ մենք պետք է կադրային ջարդ չի լինելու, նկատի ենք ունեցել, որ պետական կառավարման համակարգը պետք է մնա նույնը։ Ոչ, մենք դա նկատի չենք ունեցել, բայց չենք էլ նկատի ունեցել, որ պետական կառավարման համակարգում եղած այս մարդում պետք է փոխարինեն այս մարդին, հին կադրերին նոր կադրեր, որովհետև ես ի սկզբանե համարել եմ, որ դա վատ մոտեցում է, որովհետև ցավոք սրտի պետք է նաև խոստովանեմ, որ շատ չէ, առնվազն մի քանի նոր կադրեր ընդամենը մի քանի օրվա ընթացքում ապացուցել են, որ իրենք կարող են մտնել կաբինետ և սկսել իրենց դնել իրենց նախորդի տեղը, և նույնիսկ շատ արագ ես ստիպված եմ եղել իմ նշանակած մարդկանցից շատ արագ ազատել աշխատանքից, հենց այդ ուղիղ հիմնավորի ամենամերձավոր թիմի ներկայացուցիչների։ Ցավոք սրտի մենք ունեցել ենք նաև դեպք, երբ որ առնվազն հիմնավոր կասկածներ կան, դատարանը և դատավճիռը ցույց կտա, որ նոր կադրերը ներգրաված են եղել կոռուպցիոն գործարքների մեջ։ Եվ հետևաբար մեր ռազմավարությունը ի՞նչ է, ո՞նց է փոխվելու պետական կառավարման համակարգը։ Իմ ընկալածը ոչ թե այն է եղել, որ այս մարդում պետք է փոխարինի այն մարդը, իմ ընկալածը նա է եղել, և դա եղել է մեր հեղափոխության գաղափարախոսությունը, որ փոփոխությունները պետք է տեղի ունենան մեր ներսում, մեզանից յուրաքանչյուրի ներսում, բոլորիս ներսում պետք է տեղի ունենան փոփոխություններ, որի արդյունքում մենք ունենանք հանրային համաձայնություն։ Հիմա բնականաբար հարց կհնչի, ինչպես է դա հնարավոր, դա ընդհանրապես հնարավոր է, որ այն մարդը, որը 10 տարի աշխատել է պետական կառավարման կոռումպացված համակարգում, ինքը փոխվի և վերափոխվի։ Նույն հարցը հնչում էր հեղափոխությունից առաջ, ասում են ոնց է հնարավոր, որ այն քաղաքացին, որ 15-20 տարի ընտրակաշարք է վերցրել, գնացել քվյարկել և լռել, ոնց կարա այդ մարդը փոխվի, բայց այդ փոփոխությունը տեղի ունեցավ, և այդ փոփոխության շնորհիվ էր, որ հեղափոխությունը տեղի ունեցավ, և մեր ընկալումը հենց այդպիսին է, որ սա գաղափարական հարց է, սա անուն ազգանունով մարդկանց հարց չի, որովհետև էլի եմ ասում, մենք ունենք 5 կադրեր, որոնք կես ընթացքում ցույց են տվել, որ կարող են փոխվել, և մենք ունենք նոր կադրեր ցավոք սրտի, որոնք կես ընթացքում ապացուցել են, որ իրենց երազածը հների տեղում հայտնվելն է և նույն գործողություններն անել է։ Եվ հետևաբար այդ քննադատությունը, սա իհարկե ունի, իհարկե չեմ բացարձակացնում պատասխանը, այստեղ կա ֆինանսական գործոն, հիմա արձագանքեք, ես փորձեմ պատասխանել։ Արձագանք։ Շնորհակալություն, նաև շարունակելով կխնդրեի անդրադառնայեք սաբոտաժի դեպքերի հետ կապված, ինչ որը պետք է լինի դեպքում քաղաքականությունը նման դեպքերում։ Նույն սաբոտաժ, ես նույն քաղաքացիական ավիացիայի կոմիտեում սաբոտաժի երևույթներին անդրադարձել եմ, դեռ ուշադրություն դարձրեք, 2020 թվականի հունվարին, նույն դատական համակարգում մենք պրոբլեմ ունենք, այո, և սաբոտաժային երևույթներ ունենք, բայց հարցը հետևյալն է, որ 400 000 դրամ և կաշարքի
ընկալում ունեցող վատ դատավորին հանենք, մենք որտեղ լավ դատավոր գտնենք, որը գա 400 000 դրամով աշխատի եւ մարդուն ծմա ազատազրկման դատապարտի, սրանով իմանալով, որ իր երեխայի, իր ընդհանրապես ռեպուտացիոն ռիսկը վերցնելով մեր միջավայրում. Մենք մի կողմից ասում ենք պետական կառավարման համակարգի աշխատավարձերը չբարձրացնենք, եկեք սաղին հանենք, եկեք հենց այսօր բոլորին հանենք. Իսկ այդ աշխատավարձով ով է պատրաստ գա այսօր անի այն ծառայությունը, որ մենք ուզում ենք, նույն քաղաքացիական ավիացիայի կոմիտեում, նույն դատական համակարգում եւ բազմաթիվ այլ տեղերում. Մենք եթե ուզում ենք, որ մեր պետությունը, ես այսօր մտածում եմ, որ երբ որ էլի մեքենայի տղամարդկանց այդ թուլությունն անընդհատ մեքենաներից օրինակ վերել, երբ որ փողը քիչ է ալնում, պետք է անիվները փոխեն ձմեռվա սեզոնին, 4 անիվ չեն կարա փոխեն, սկզբ դեմի անիվներն են փոխում, դեմի անիվներն են փոխում, որովհետև եթե դեմի անիվները, հետևի անիվները նորմալ են, դեմի անիվները վատ են, 90% հավանականություն կա, որ այդ մեքենան վթարի կընդհարկվի։ Մենք այսօր դեմի անիվները փոխելու պրոցեսի մեջ ենք, եւ այդ դեմի անիվները կներեք, հանկարծ են չնկալվի, որ ինչ-որ մեկին հետ դրի, ինչ-որ մեկին, ուղղակի պետական կառավարման համակարգը երկրի լիդերն է, երկրի տանողն է, ոնց կտանի, եւ անկախ նայես պերետնի վիդուշի է, թե զատնի վիդուշի է, երկուսին է, դեմի անիվները շատ կարևոր են, էլի կարճ ժամանակը հույս ունեն, որ գոնե ինչ-որ պատասխան կարողացան ուրվագծեն, շնորհակալ եմ։